2950 դրամ։ Հենց այս քան արժե Բաքու Շուշի Բաքու ավտոբուսի 1 տոմսը։ Խոստովանում են արժեքը ցածր է, որ բոլորը կարողանան Շուշի գնալ գալ։ Ավտոբուսները շատերին նույնիսկ անվճար են տեղափոխելու։ Ես միշտ պեշտեր գետնիշեմ, օրնասորը գետնիշեմ։ Վերջին անգամ 75 թվին եմ այդ տեղերում եղել, հիմա արդեն երբ ուզենք կարող ենք գնալ։ Ոգևորված են Ալիևի քաղաքացիները, նստել ավտոբուս ու գնալ Շուշի։ Երազել չէին համարձակվի։ Քելբաջարի Շանել ասունի։ Քելբաջար, Շուշի, Լաչին, բոլորը ես տեսել եմ։ Հիմա մի բան եմ ուզում, որ տրանսպորտը բացվի, ամբողջ ազգը գնա Ղարաբաղը տեսնի։ Ահմեդ Բեյլի Շուշի եւ հակառակ ուղղությունը ավելի էժան է, 1980 դրամին համարժեք 7 մանաթ։ Վարանդայի օդանավակայանից Բերդաքաղաք կարելի է հասնել 1700 դրամին հավասար 6 մանաթով։ Մենք ավտոբուսով Շուշի հասնել չենք կարող։ Ոչ թե այն պատճառով, որ ձյուն է, այլ որովհետև հայերի տներում, հայերի վառարանների կողքին ադրբեջանցիներ են տականում։ Լիլիթ Մուրադյան, Անիգանդիլյան, Հալուշ։ Спасибо за просмотр. Поставьте лайк, если вы не подписаны на наш канал, то подпишитесь. Что думаете вы? Пишите в комментариях. До новых встреч.